Տարիներ շարունակ ձևավորված հուսալի եւ բազմակողմանի խոսք, անվերապահ վստահություն եւ կայուն լսարան։ Մեդիա ոլորտում կարևոր ճանապարհ անցած International Media Holding-ը, որի մաս են կազմում Եվրոմեդիա 24 միջազգային հեռուստաընկերությունն ու Լուրեր.com լրատվական կայքը, տոնեց իր ծնունդը՝ մեկ հարկի տակ հավաքելով հայ ժողովրդի արժանի անհատների։ Միջոցառումը նշանավորվեց կարևոր պահով։ Այդ օրը մրցանակներ հանձնվեցին արվեստի, առողջապահության, իրավունքների պաշտպանության, տնտեսագիտության, մանկավարժության եւ այլ տարբեր ոլորտներում նշանակալի ավանդ ու բացառիկ ձեռքբերումներ ունեցող հայտնի անձանց, որոնց գործունեությունը տարիների ընթացքում թողել է տեսանելի ու ազդեցիկ հետք։ Մրցանակները հանձնեց International Media Holding-ի հիմնադիր նախագահ Արման Վարդանյանը։ Բեմ ենք հրավիրում Հայաստանի հաշմանդամային սպորտի ֆեդերացիայի հիմնադիր նախագահ զինվորական Սարգիս Ստեփանյանին։ Ընդգծենք, հարգելիներս, որ այս ֆեդերացիայի Լեգենդներ մարզասրահը հենց Սարգիս Ստեփանյանի ջանքերով է ստեղծվել եւ այսօր այն ծառայում է պատերազմից ծանր վիրավորումներով վերադարձած ու հաշմանդամություն ունեցող քաջարի հայ մարտիկներին։ Ձեր բարձր ծափահարությունները։ Անկոտրում կամք։ Ես ինքս միանում եմ շնորհավորանքներին Եվրոմեդիա 24-ին, մաղթում ամենալավն ու բարին։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, պետք է ուժեղ լինենք, առավել եւս ամեն ինչ կկորցնենք, ուժեղ, միասնական, քայլ առ քայլ փորձենք գնանք առաջ։ Եվ ամենակարևորը, բոլորից գալիք նոր տարին ուզում եմ շնորհավորեմ, ասեմ ամենալավն ու բարին մեր ազգին եւ ամենակարևորը արժանապատիվ, չգիտեմ, զավակներ լինենք, արժանի զավակներ լինենք մեր հայրենիքին։ Շնորհակալություն բոլորիդ։